այս շենքը, կենսակի միայի ամբյոնը, իր աշխատանքը, երաժշտությունը, ամուսինը, առհասարակ կյանքը, նրա տարերքն էին, երեխաները ամենամեծ ձեռքբերումն ու բարձրագույն կոչումը։ Երեխաներն այստեղ էլ մեծացան, նույնիսկ այս միջանցքներում են քայլել, սովորել։ Կարիերայի բարձրակետը հենց նրանք դարձան, չնայած ուսանողական ընկերներն ասում են, Լիլիա Արտաշեսովն անուներ բոլոր նախադրյալները բարձր կոչումներ ստանալու համար։ Այն ժամանակ ամբյոնում 24 ժամ աշխատում էին եւ ուսանողները եւ աշխատողները եւ ամնապայլուն ուսանողերի հարկե։ Եվ մեր ամբյոնի վարիչը պրոֆեսոր Մխիթարյանը նա Լիլային դրեց դահազվագյուտ դեպքեր քնությունը, քնությանը դրեց 5 առանց հարցնելու։ Ոչ մեկին չդրեց, ոչ էլ ինձ դրեց, չնայած որ ես էլ լավ ուսանող եմ։ Լիլան էլ չտեսնված, ուրեմն լավ սովորող պրոֆեսոր չի դարավ։ Ձեւ չի դարավ, ինչու՞։ Երեխաները ծնվեցին, պետք է երեխաներին, ուրեմն պայմանները այդպեսին են, մեկ-մեկ խեղճ կանայք չեն կարող լրիվ, ուրեմն գործին նվերված լինել։ Երիտասարդ տարիների եւ ամբողջ կյանքի ընկերները հիշում են, գերազանցիկ աղջիկը միշտ կարողանում էր կյանքի շարքային իրադարձությունները տոն դարձնել։ Նրանք ապրում էին Աբովյան փողոցում, նախկին ակադեմիայի շենքներ այնտեղ, որտեղ հիմա եկեղեցին են կառուցել, այնտեղ նրանք ունեին մեկ սենյականոց բնակարան, որ հետ էր ապրում, մայրը հայտնի վիրաբույժ էր։ Եվ հիշում եմ, որ սենյակի մեջտեղում երկաթե բարարան էր դրված։ Եվ մենք այդքան տարված էինք այդ լավ տրամադրությամբ, այդքան պարում էինք, որ այդ փեչը շուր էր եկել ամբողջությամբ։ Ասում են երաժիշտ ամուսնուն ոգևորողն էր ինքը, անչափ սիրողը եւ մեծ անակնկալների սիրահարը։ Կենսաքիմիայի ամբյոնի վարիչը հիշում է, Աբգար Մուրադյանը նվագախմբի հետ գործուղման էր մեկնել Ռիգա։ Ասում է, ես պետք է գնամ այնտեղ, տեսնեմ Աբգարի ռեակցիան։ Հետո եկավ, պատմում է։ Գնաց, դե մեզ ասեց, որ դե պիտի բացակայի։ Գնաց Ռիգա, Միգել ասում եմ, մտնում եմ ռեստորան, որտեղ որ նստած են, դե ընկերները ինձ տեսնում են, ձեն չեն հանում, Միգել դուք պատկերացնում եք, ասում եմ, Աբգարի ռեակցիան, որ ինձ տեսա։ Ամուսնուն շատ-շատ էր սիրում, պատմում է բժշկական համալսարանի ներկայիս պրոռեկտորը, ով նրա ուսանողը չի եղել, ոչ էլ ազգականն է, բայց այնքան մտերիմ էին, հոգեզավակն է, նույնիսկ դժվարանում է խոսել տիկին Լիլիայի մասին, միայն հիշում է ու այնքան շնորհակալ է, տիկին Լիլիան նոր էր կորցրել ամուսնուն, դեռ 40 օրը չէր լրացել, բայց կարողացավ ուժերը հավաքել, տնից դուրս գալ ու ներկա լինել իր հոգեզավակի պաշտպանությանը։ Ինչ որ ասում են, ինքը խիստ էր, ինձ համար մի քիչ անհասկանալի է, ինքը կարող է խստապահանջ էր, բայց ախր այդ նույն մարդը այդ խստապահանջությունից հետո կարող էր ամեն ինչ անել դիմացինի համար, նույնիսկ չճանաչելով պահիտակ այդ դիմացինի։ Ուրեմն այս միջանցքով ամբողջ իր կյանքի ընթացքում եւ իհարկե վերջին տարիներին Լիլիա Արտաշեսովնան գալիս էր աշխատանքի, վերջին տարիներին իհարկե ավելի դժվար էր, որովհետեւ որոշակի առողջական խնդիրներ ինքը ուներ, իսկ սա իր առանձնասենյակն է, որտեղ որ ինքը աշխատում էր, եւ մենք էստեղ կարող ենք տեսնել նաեւ այն անկյունը, որը իր սիրված տեղն էր, նա շատ էր սիրում պատուհանի մոտ նստել, դիմացի սեղանի վրա միշտ իր սրճի բոլոր հարմարանքներն էին դրված, ինքը շատ հյուրասեր անձնավորություն էր Լիլիա Արտաշեսովնան։ 50 տարվա ընկերներ էինք, դարձյալ դժվարությամբ պատմում է ընկերուհին, ամեն մեկի հետ տասնամյակներով ընկերություն չես կարողանել։ Իրեն հետ հեշտ էր, որը ինքը խելացի, շատ ռոմանտիկ, զգայուն անձնավորություն էր։ Առարկան սա շատ ծանր առարկա է, որ վերցնես կենսաքիմիան, բայց ինքը այնպես էր այդ մատուցում ուսանողներին եւ այն ձևով էր վերաբերվում ուսանողներին, որ ուսանողները իրա համար, որ ինքն էր այդպես մատուցում, սկսում էին սիրել առարկան։
ինձ ամիջապես դաս չի տվել Լիլա Արտաշեսյանն, բայց դաս է տվել իմ դոստրին, իմ աղջկան, եւ աղջկա Սամբուսին դել էր սովորում այդ խմբում։ Շատ տարիներ հետո երբ ավարտել էին համալսարանը, մի օր տեսա այս համալսարանը, մի ասում, ի՞նչ ես անում, ես 11 եմ Լիլա Արտաշեսյանի մոտ, ի՞նչ գործ, ասում եմ լակի։ Ես կարծում եմ, որ ոչ մի մեկնաբանումն ավելորդ է, երբ որ ուսանողը ավարտում է համալսարանը, տարիներ հետ ունի կարիք գալ և շփվել իր դասախոսի հետ։ Մեր բոլորի երեխաները ընդունելության քննություններին պատրաստվելիս անպայման խնդրում են, որ Լիլա Արտաշեսյանն մի հատ իրենց ստուգի, որովհետև դա էտալոն էր։ Վերջին տարիներին շատ դժվար էր գալիս, պատմում են, առողջական խնդիրներ ուներ, բայց որպեսի հանկարծ չմտածեին, թե թոշակի գնալու ժամանակն է, հենց համալսարան էր հասնում, քայլերն արագանում էին, ավելի առույգ էր դառնում, պատմում է Արմեն Մուրադյանը։ Մանկության հուշերը քույր ու եղբոր դարձրին այսքան փոքրիկ Լիլայի տարիքի, ճիշտ այս տարիքին էին, երբ մոր մոտ էին գալիս, հիմա երկուսն էլ պրոֆեսորներ են, մեկը կոնսերվատորիայում է դասավանդում, մյուսը բժշկական համալսարանի ռեկտորն է, բայց այս սենյակում հիմա երկուսն էլ երեխաներ են։ Սովորում ենք Պուշկինի դպրոցում և միջումներին գալիս էինք իր մոտ, շատ գեղեցիկ ավանդույթ էր, որ շատ չխանգարենք, տալիս էր մի ռուբլի, իջնում էինք այս ջուլիկի բուֆետում, նստում էինք, այնտեղ արդեն մենք մեր մենյուն գիտեինք։ Այս հատվածում ոչ միայն մոնուկ տարիներն, այլ նաև ուսանող տարիներն եմ եղել ստեղ, անկախ ընտանեկան իր ջերմ վերաբերմունքից, որպես մայր կարող էր, որպես ուսանող, օրինակ, դասից հանել, ինչև տեղի ունեցել է։ 54 տարի ստեղ այս ամբիոնում դասավանդել այս սենյակում, սերունդներ են դասցիրակվել, որոնք որ մեծ հարգանք էին տածում մորս հանդեպ Լիլա Արտաշեսյանին։ Փոքրիկ Լիլան դեռ չի հասկանում, թե ուր է եկել, ում նկարն է սա, բայց ընտանիքում հույս ունեն, գեներն իրենցը կանեն։ Դստեր Թորնուհին է Լիլա Չիլինգարյանի անունը կրողը։ Ես շատ կուզեի իհարկե Թորնիկս իր ունակությունները, որը իր անունն է կրում, իր ունակությունները ունենար, եւ ինչպես մարդ, եւ ինչպես գիտնական։ Ինքը անչափ բացարձակ սիրով սիրում էր մեզ բոլորիս ու էլ ավելի սիրում էր մեզ բոլորիս իր շուրջ հավաքելը, ու ինքը այդ ամենը մի այլ կարգի վայելում էր։ Հայտնի ջութակահար կա, Էդվարդ Աթևոսյանը, ժողովրդական արտիստ, ինքը, որ ինձ հանդիպում է, միշտ ասում է, ծնողները իրար ոնց են սիրել, որ տենց երեխաներ ունեն, ի նկատի ունենալով իհարկե Արմենին, առաջին հերթին։ Առասպելի էր իհարկե, որ սեգրեգացիա եղել Արմենը, տենց չի, իհարկե դա տենց չի։ Տոնտիկին այսօր 80 տարեկան կդառնար։